Դե դրսի դուխու հոտ ա, ուր դու ես բա։ Մոսկվայից եմ եկել։ Եա։ Բա Մոսկվա լիքը ուշ քնող ընկերներ ունեմ։ Գասպարենց գիտես, ասֆալտի գործարան ունեն։ Փողա որ փռում են։ Չէ, չեմ ճանաչում։ Բա Մոսկվա մերոնցից ում գիտես։ Արկադի Դումիկյան, Գալստյան Միշա, մեր Գարիկի Մարտիրոսյան։ Էն Կոմեդիա կլաբից, էն կարմիր գույն, էն որ ծափ են տալիս։ Հա, դրանց բոլորին լավ ճանաչում եմ։ Բա դրանք սաղ մեր Գասպարի մոտիկներն են, որ առիթ է լավ, իրաց տենաս։ Կասես Հենդոն սաղի ջերմ բարևում ա, ցվետ կջոգեն որ Հենդոն։ Մի Երևան, մի Հենդո։ Դրանք սաղ որ գալիս են Երևան, էդ Միշան, բան, Գարիկը, Խարլալամովը, Պավել Կոլյան, սաղը ես եմ տանում ֆրցնում, լավ ցկցկում ենք, բայց մեկ-մեկ դաժե հոգնում եմ, որ զանգում են, սկի չեմ է պատասխանում, voice եմ թողում, յանի Վրաստան եմ։